Տանելու եմ վայելեմ թոշակս։ Վայելելու եմ թոշակս։ Այդ ինչքան գումար մոտավորապես հավաքված կլինի։ Դեռ չեմ հաշվել, ասում են շատ է։ Կարծում եք կբավարարի՞ ձեզ այդ։ Ասում են ես սրանից շատ ունեմ, բայց ավելը չի խանգարի։ Էլի ձեզ կտեսնենք հանրահավաքներիների մասին։ Հավանաբար ոչ։ Ժողովուրդը հույսով է, որ ես վերջին անգամ եւ ընդմիշտ հեռանում եմ։